Եվ հերթական անգամ ես կցանկանամ նույնպես խոսել միֆերը և ֆանտաստիկ պատմությունները առնանդամի չափի մասին, որովհետև առօրյա աշխատանքում ես ստիպված եմ լինում ամեն անգամ անդրադառնալ այդ հարցին. Արդյոք սեռական օրգանի առնանդամի չափը կարևոր նշանակություն ունի սեռական հարաբերությունների ժամանակ և արդյոք դա որևէ կապ ունի կնոջ մոտ օրգազմի զգացողության հետ։ Ելնելով անատոմիական առանձնահատկություններից, այո, ասենք, որ սեռական օրգանի չափը տարբեր տղամարդկանց մոտ է, թե նաև տարբեր ազգերի մոտ ունի տարբեր չափեր։ Հանգիստ վիճակում սեռական օրգանի չափը կարող է տատանվել 6.5 սանտիմետրից մինչև 10 սանտիմետր և 14-ից մինչև 17 սանտիմետր էրեկցիայի վիճակում։ Ինչպես նաև չմոռանանք շրջագծի մասին, հանգիստ ժամանակ մինչև 2.5 սանտիմետր, իսկ գրգռված ժամանակ մինչև 4 սանտիմետր։ Հետաքրքիր փաստ է, որ 5 տղամարդկանցից 4-ը միջին հաշվարկով կարծում են, որ միջին ստատիստիկ տվյալներով ավել ճիշտ, կարծում են, որ իրենց սեռական օրգանի չափը փոքր է միջին տվյալներից։ Եվ բնականաբար այս թյուր պատկերացումները և սխալ գիտելիքները բերում են տղամարդու մոտ ինքնագնահատականի իջեցմանը, որի հետևում քայլ առ քայլ կանգնած են սեռական տարատեսակ խնդիրների առաջացում։ Գուցե ձեզ պարզ ու պրիմիտիվ թվա, բայց հարցի լուծման միակ տարբերակն է այցելել մասնագետի մոտ, անցնել արտաքին զննում և լսել մասնագետի կարծիքը, արդյոք դուք ունեք սեռական օրգանների զարգացման խնդիր, թե ամեն ինչ նորմալ։ Տարածված սխալ պատկերացումների պատճառներից մեկն այն է, որ կան տվյալներ, իբրև թե որոնք վկայում են, որ կանանց մոտ օրգազմի առաջացումն անմիջական կապ ունի սեռական օրգանի չափի հետ։ Սակայն մենք վերադառնանք անատոմիային և ֆիզիոլոգիային և վերհիշենք, որ մեծ հաշվով կանանց գլխավոր օրգանը դա ծլիկն է, որի գրգռման համար բոլորովին նշանակություն չունի սեռական օրգանի չափը։ Քանզի ծլիկը գրգռվում է սեռական ակտի ընթացքում, շարժումների ժամանակ, սեռական օրգանները միմյանց քսվելու արդյունքում, ինչպես նաև տազի մկանների կծկման արդյունքում։ Իսկ ինչ վերաբերվում է հեշտոցի մկանային համակարգին, ապա վերհիշենք, որ հեշտոցի ձգման, կծկման, առհասարակ մկանների աշխատանքի գրգռման համար անհրաժեշտ է ժամանակատված և դա միջինում կազմում է 20-ից 30 րոպե։ Եվ սա նշանակում է, որ բոլոր այն իրավիճակներում, երբ զույգը շտապում է սեռական հարաբերություն իրականացնելից և հեշտոցը չի հասցում բավարար չափով գրգռվել, այո, սա կարող է նպաստել նրան, որ կնոջ մոտ բացակայի օրգազմը։ Սեքսին տրամադրեք անհրաժեշտ ժամանակահատված և եղեք առողջ, ձեզ հետ բժիշկ Վնաս Փալևանյաններ։